Պարոն նախագահ, միայն մեր խմբագրությունում Արցախի ամբողջական հայաթափումից հետո աշխատանքի են տեղավորվել 1 տասնյակից ավելի արցախահայեր։ Ես նրանց խնդրել էի մի ընդհանուր հարց ձևակերպել, որ կցանկանային ուղղել ձեզ, եւ ահա թե ինչ են նրանք ուզում իմանալ։ Արդյոք դուք էլ եք ամբողջովին փակված համարում Արցախի էջը, կամ ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, խորհուրդ կտայիք մեր արցախցի քույրերին ու եղբայրերին տնավորվել Հայաստանում, թե նրանք կարող են իրենց ամենանվիրական այդ հույսը, վերադարձի հույսը կապել օրինակ ձեր անվան հետ։ Նայեք, մենք իրատեսական պետք է լինենք եւ այսօր իրատեսական լինելը նշանակում է պայքարել միջազգային կառույցներում վերադարձի իրավունքը արձանագրելու համար։ Ես սա եմ տեսնում։ Նայեք, հիմա ձեր հարցը միգուցե կարելի է մի քիչ ավելի ընդլայնել, թե ինչ է պետք անել հիմա։ Ընդհանրապես, որովհետև եթե մենք մնում ենք նույն իրավիճակում, ինչպիսին կա այսօր Հայաստանում, իհարկե որևէ հույս, թե մենք որևէ ատյանում, որևէ հաջողության կարող ենք հասնել, չպետք է ունենանք։ Հիմա պետք է Հայաստանը փոխվի։ Բայց իրատեսականը վերադարձի իրավունքի արձանագրումն է։ Փաշինյանը նույն նժարի վրա է դրել այսպես կոչված 300,000, հիմա արդեն ասում են 500,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը Հայաստան, արցախցիների Արցախ պայմանական վերադարձի հետ։ Սրանք նույն հարթության վրայի հարցեր են իսկապես, այսինքն մեկը պայմանավորված է մյուսով։ Ընդհանրապես իրար հետ կապ չունեցող հարցեր են, այդ դեպքում մենք էլ պիտի խոսենք 300,000 Բաքվում ապրող, Սումգայիթում, Կիրովաբադում ապրող հայերի մասին։ Իսկ եթե այն թեման ուղիղ կապ ունի մյուս թեմայի հետ, սրանք իրար են չեզոքացնում։ Արցախի հարցը լրիվ այլ թեմա է, որովհետև Արցախը, այսպես ասենք, ինքը ուներ եւ սովետի ժամանակ կարգավիճակ, եւ Արցախի ինքնորոշումը եղել է ամբողջությամբ միջազգային ընդունված սկզբունքների շրջանակներում։ Լրիվ այլ թեմաներ են, որոնց համեմատությունը ուղղակի կոռեկտ չէ։ Բայց ես կուզեմ վերադառնամ հետեւյալին, նայեք, մենք որևէ հույս, որևէ հաջողություն չենք կարող ունենալ, եթե մենք որդեգրել ենք այս քաղաքականություն։ Հիմա երևի հարց է առաջանում, հարց պետք է լինի հետեւյալը. լավ, ինչ անենք, որ մեզ լուրջ վերաբերվեն, ինչ անենք, որ մեր խոսքը կշիռ ունենա։ Նայեք, առաջի հերթին պետք է զբաղվել լուրջ բանակով, պետք է ամրացնել Հայաստանի անվտանգությունը։ Եվ ոչ թե նրա համար, որ պատերազմենք, հենց նրա համար, որ չպատերազմենք։ Այդ ձևակերպումը այսպիսին է պետք է լինի։ Որովհետև երբ սովորաբար, հատկապես երբ ես խոսում եմ բանակի ուժեղության մասին, փորձում են մեղադրել, որ այ մտքին ուրիշ է, չէ՞։ Հիմա շատ պարզ հարց։ Լավ, Եվրոպայի կենտրոնում շվեյցարացիք ինչի են բանակ պահում ընդհանրապես, կամ ավստրիացիք, նեյտրալ կարգավիճակ ունեցող երկրները։ Ամեն երկրում էլ մոտ 140,000 ռեզերվիստներ, որոնք զենքը նույնիսկ Շվեյցարիան տունն է պահում։ Եվ պարբերաբար գնում են զորավարժությունների, սովորացնում են իրենց։ Ինչի համար են անում։ Մարտունակ բանակը առաջի համար հենց նրա համար է, որ պատերազմ չլինի։ Եվ պետք է դրանով լուրջ զբաղվել։ Ես չեմ տեսնում, որ այսօր Հայաստանը դրանով զբաղվում է։ Եվ մարտունակ բանակը նաև նրա համար է, որ դու ունենաս աշխարհական գործընկերներ։ Եթե դու չունես մարտունակ բանակ, դու գործընկեր չես ունենալու, դու ունենալու ես աշխարհաքաղաքական շեֆեր։ Տարբերությունը էական է։ Դու դառնալու ես, եթե դու բանակ ունես, դու կիսում ես ինչ որ հարցեր քո գործընկերոջ հետ։ Իսկ եթե դու չունես, թուլ ես, ուրեմն դու այդ շեֆ ունենալով դու դառնում ես անվտանգության սպառող։ Իսկ անվտանգության սպառող լինելը նշանակում է դու դրա համար գին ես տալիս։ Նայեք Ուկրաինան ինչ գին է տալիս այսօր, հենց այն պատճառով, որ ինքը կռվում է, բայց ամբողջ, այսպես ասենք, այս պատերազմի հետևում արևմուտքի ռեսուրսներն են։ Եվ այսօր Ուկրաինայի ընտերքը արդեն, ասենք, զալոկ, որ ժողովուրդը հասկանա ինչ բառը, զալոգ է դրած այդ պատերազմը ֆինանսավորելու դիմաց։ Հիմա մենք ուզում ենք ունենալ աշխարհաքաղաքական շեֆ, թե աշխարհաքաղաքական գործընկեր։ Իրականությունը սա է, չեն զբաղվում։ Եվ ինչ են ասում, ասում են մենք այս է մեր սահմանները 29000 եւ այլ քառակուսի կիլոմետր, դրանից դուրս մեզ ոչինչ չի հետաքրքրում։ Էս է մերը։ Հենց դու քեզ սահմանափակում ես այդ մտածելակերպով, դու արդեն պրոբլեմ ունես։ Դու դառնում ես մի երկիր, որը տարածաշրջանային որևէ դերակատարություն չի կարող ունենալ։ Քո տեղ որոշելու են, թե այս միջանցքը ոնց պիտի գնա, մյուս հարցը ոնց պիտի լուծի։ Դու դառնալու ես տեղդ խելոք նստած մարդ։ Ոչ մեկը քո հետ հաշվի չի նստելու ընդհանրապես։ Սա իսկապես պրոբլեմ է։ Ну, կարող է, չէ, մեր մոտ այսպիսի հարց առաջանա մարդկանց մոտ, դե հիմա փոքր երկիր ենք։ Սենց հանգիստ մեր տեղը նստենք, միգուցե մեզ չուտեն։ Միգուցե մեզ։ Այ սա էի ասում, գուցե աշխատի մոտեցումը։ Հիմա այս օրինակներ բերեմ։ Էմիրությունները փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ 10 միլիոն բնակչություն, տարածք մոտ 80,000 քառակուսի կիլոմետր, սեփական բնակչությունը 1.5 միլիոն։ Կատարը փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ Մոտ 10-12 հազար քառակուսի կիլոմետր տարածք, Հայաստանից ավելի փոքր բնակչություն, սեփական բնակչությունը 1 միլիոն էլ չկա, 700,000։ Սինգապուրը փոքր երկիր է, մի քաղաք է, 5 միլիոն բնակչություն, բայց նայեք, ես այս օրինակները բերեցի, որովհետև կա նաև կոնցեպտ՝ փոքր երկիր, մեծ խաղացող։ Այդ երեքն էլ փոքր երկիր են, բայց մեծ խաղացող են։ Խաղացող են, որովհետև ճիշտ քաղաքականություն են վարել։ Մերձավոր արևելքում որևէ հարց երևի նկատել եք, առանց էմիրությունների չի լուծվում, քննարկում են հետները, իրենք դառել են լուրջ խաղացող։ Կամ Սինգապուրը, հարավ Ասիայի այդ հարավ-արևելյան շրջանում ամենից փոքր երկիրն է, բայց լուրջ դերակատար է, որովհետև ճիշտ արտաքին քաղաքականություն է վարել բոլոր հարևանների հետ, խոշոր ուժային կենտրոնների հետ։